տարբեր վայրիվերումների ժամանակ ես միշտ անում եմ նամակներ։ Պարոն Մարուքյան, կանգնեք ժողովրդի կողքը։ Ժողովուրդ ով է։ Օրինակ հեղափոխության ժամանակ, որ մենք չէինք քայլում, ես տամ էի նամակներ, որ կանգնեք ժողովրդի կողքը։ Ինչու չեք կանգնում ժողովրդի կողքը։ Երբ որ Բագրատ Սրբազանը մայիս 9-ին ցույց էր անում, էլի, այսինքն ես չէի գնացել, գրում էին, պարոն Մարուքյան, կանգնեք ժողովրդի Պետք է մատ հարց տաք։ Անդադար ինձ կոչում ես ժողովրդի։ Պետք է հարց տաք տեղ։ Հենց այդ էի ուզում ասել, որ ժողովուրդ։ Որ ժողովուրդը։ Եվ շատերը չգիտեն, որ ժողովուրդ բառը ընդհանրապես ամբողջ ժողովուրդը այնտեղ է, դուխի չես գնացի, ամբողջ։ Գիտեք, չէ, այդ բառը կրոնական ծագում ունի։ Ժողովուրդը։ Հա, եւ գալիս է այդ հին հունարեն էկլեսիա բառից, եկեղեցի բառից է գալիս։ Էկլեսիա Կամ որ ասում են ինչու էսպես արեցիք, դե ասում են ժողովուրդը պահանջեց, ասում են ժողովուրդն ով, ասում են ձայն բազմաց, ձայն Աստծո։ Եվ ես նորից եմ կրկնում, մարդկության պատմության, շատ եմ ես միտքը ասել, էլի ասեմ, մարդկության պատմության ամենաստոր հանցագործությունները գործվել են երկու սուբյեկտների անունից, ժողովրդի եւ Աստծո։ Մի հետաքրքիր բան ասեմ, պարոն Սարգսյանը, Արամ Սարգսյանը միշտ իր ելույթներում, իր խոսքում միշտ ասում են, որ ասում են բարի, ասում է Աստծո բարին, այսինքն անդադ Աստծո անունը տալիս է, նա խոսում է հավատքից, հավատացյալ է ինքը։ Ոնց կարող ենք օրինակ քրիստոնեական համատեքստում արդարացնել այն ինչ որ տեղի ունեցել քաղաքապետը անում, օրինակ ինչու ծիծաղ զգացած, ինչու այս կոնտեքստում չեն արդարացնում։ Բայց իրանք դա ասեցին։ Այլ արևմտյան չեմ նկատել փաստորեն։ Չէ, չեք տեսել այդ բանը, որ ասում է բանը, ասում են դե ինքը ինձ վիրավորել է ու չէի կարա բանը մյուս այտս էլ պարզեի։ Չէ, մի րոպե, այդ մեկնաբանությունը չեք տեսել։ Չի որ դու մյուս այտդ է պարզի։ Դե անգամ եթե եղել այդ մեկնաբանությունը։ Այստեղ քրիստոնեության մեջ պետք չի բան գտնել, հակասություն, քրիստոնեությունը քրիստոնյաները, օրինակ քրիստոնյան կարող է բռնությունը արդարացնել հանուն քրիստոնեությունը չի մերժում ինքնապաշտպանությունը, քրիստոնեությունը խրախուսում է ինքնապաշտպանությունը։ Սա հստակ, այսինքն հստակ քրիստոնեական է եղել այն վարքը, որը տեղի ունեցել մասիվի թաղապետարանում։ Չէ, այն ինչ որ իրանք կարել են, դա քրիստոնեության իմաստով հակադիր է։